Ու հասկանանք, ինչ ակնկալիք ունեք դատարանի հետ կապված, կարդարացնեն Սերժ Սարգսյանի արդար որոշում, արդար որոշում, ակնկալիք ունեմ արդար որոշում։ Ամեն դեպքում, եթե նույնիսկ արդարացնող վճռը չլինի, վաղմության հիմքով նա պատժի չի արժանանա։ Եթե այդպիսի որոշում լինի, ինչպիսի գնահատական տակ։ Իդեպ հիմա տենդերների մասնակցում է հաճախ ձեր ընկերությունը, պարոն Բեգլարյան, եւ կարողանում եք արդար մրցույթների մասնակցել, հաղթել պետական տենդերների։ Պարոն Բեգլարյան, ձեզ հարց եմ տալիս, երկու հարցի պատասխանեք ու ի՞նչ։ Հա՞։